sol ducem tu nacic, taracan baner în calel, ușatiz iahec himarnez, patrastvec arcain în tunel. Da targac kerit zerinț parze, vorba casem țal kernu behi, Բայց ես հիմա խոսում եմ լուրջ բանի մասին, արքայի ու ժառանգի մասին։ Դա արդեն վերջնական որոշված է, որ արքան կլինեմ միայն ես։ Փայլուն ապագա է սպասում բոլորիս մեզ։ Եվ որն է վերտերը։ Լսեք ուսուցչին ձեր, դուք էլ բոլորդ կստանաք ձեր պարգևը, երբ ես ուզածին իմաստնեմ, և ես հաղթանակած կփայլեմ, պատրաստվեք։ Այո, պատրաստ եք, մեկ պատրաստ եք, բայց ինչի՞ն։ Արքայի մահվանը։ Նա հիվանդ է։ Ոչ, մենք նրան կսպանենք, ինչպես նաև Սիմբա։ Հրաշալի է, մեզ արքա պետք չէ։ Պետք չէ, Բախվարնես, դուք կունենաք արքա։ Հե, բայց դու ասացիր։ Ես կլինեմ արքան, ինձ հետ գործեք, և երբեք չեք զգա, թե ինչ է քաղցը։ Այո, ճիշտ է։ Ես կատյանք թափավորի։ Որ մարձ ենք մեր նոր արքայի միջոցով, Այսպեսով ապագան որոշված է, դուք պետք է ինձ լավ ծառայեք, շահումները կներկեն ձեր մուտքյանքը, և վստահ ձեզ առաջ կմահեն, կարևոր մի բան էլ ասեմ ձեզ, հարազից անգամ շունչ չկաշեք։ Պատրաստեք դուք դարի դավադրությանը, և բոլոր կասկածները թողեք։ Սա իմ նախագիծն է, ամեն ինչ հաշված է, հիմա ես դա զգում եմ, բոլորը պատրաստ են։ Կլինեմ ես արքա հարգելի պաշտելի, և բոլորը ինձ կենթարգեն։ Վերջապես, երբ գահին ես նստեմ, պատրաստվեք։